Parel ches pare gam ne. Ay sen yor zoder ne serjet. Biditsin zan ki ev urakh lang ay sorvan mech. Aha ki san ki san yergun arten das or ererenk anserenk mechen yev zarmanali oren arak kansin orera. Yev ay sor hun va das lalov guzem yek pores polin shnahavor dar etarch sel kani vor ay sor ir dar etarch ne yev der ortne zinka shat aveli ov kojaje zinka ir tashtin mech. Երբ որ գխորը երեկվա օրը, որ սկսան 21 օր աղոտքի եւ ծոմաբանության համար լման եկեղեցիով միասին, որ արդուները վեցին, իրգուները վեցին, աղոտքի երթանք տերոջի հետ ժամանակ անցնեն, եւ երեք արդեն երեք տարբեր բաներ բադայեցա, որ զարմանալի օր է մեր օրը գանցնի, եւ դերը նոր բաներ գնե, որ մենք չենք գիտեր, եւ մեկը 97 դարեկան Դիգին մը որ մեր եկեղեցին գահաջախե եւ շատոնց նորեն չեր եկած եկեղեցի, որովհետեւ շատ բաներ է անցավ, բայց անգամ եւս այս նոր դարի զինքը թիմավորեցի եւ ինչ ուրախությունով, որ դեր իրեն զորություն դվերը եւ եկեղեցի եկերեր երեք. Երբ որ կացի ուրիշ կրոջմը, անալ իր մայրը թեք դեմպերին երգին խրգեց եւ այդալ շատ դժվար էր, որովհետեւ մաման փամմություն էր եւ ինգավ եւ վերջ ավելի քեսցավ. Եվ երբ որ իրեն հետ կխոսեի, ասի որ գահասկնամ, թե դեմպերի մեջ ինչ դժվար է սիրելի իմը բայ-բայ է սերգամ զիրենք երգին խրգել, որովհետև հայրս էլ թե դեմպերին մեջ սկեց, բայց դերոջը մխիթարությունը մեզի գզորացնե ամեն օր, ամեն օր, ամեն օր իրեն պետք ունենք. Եվ ուրիշ մամնալ 50-րդ դարետարձը դոնեցին իրենց ամուսնության զույգը, որ մեր եկեղեցին մեջ ամենամեծ գիրակնորյայի տասարան ունին, եւ այո, մեջերու հետ է իրենց կորձը 50 տարեկաններ մինչեւ 80 տարեկան, եւ զարմանալի օրեն դերը իրենց 50 տարիներ դվերը, որ փակ տան դերոջը, որ միասին դերը բերեր է զիրենք, եւ իրենց ամուսնության 50-րդ տարեդարձը երբ որ դոնեցինք, զարմացա, որ դերը ինչ զարմանալի օրեն մեր օրերը գարաճնորդ է մեզի, եւ երբ որ գգարթայի հեսվայի մեջ, եւ այո, աս համարը շատ կսիրեմ, քանի որ երբ որ նոր բանիմ արջև կայնածեմ եւ չեմ գիտեր ինչ պիտի ենեմ, գիտեմ որ դերը ունի ծրակիրը, դերը ունի ինձի առաջնորդության ճամփան, իմ աչկերս միայն իր վրա չնելով գրնամ հետևիլ իրեն. Հոս երբ որ իսրայելի ժողովուրդը պիտի անցնեին քանանու երգիրը, եւ հեսվան, որ հեսուն իրենց արջևեն պիտի երթար, գսե երրորդ գլուխի մեջ, հեսվա կիրքին մեջ, եւ հեսու արդվանց կանուխ ելավ, եւ վերջնալ աստծո ձրակիրով ժողովրդին ասին, որ չի մոդենա քահանաներուն, հավացեր աչկը այդ դաբանագին վրա ըլա, որ ձեր արջևեն պիտի երթա, թեպի նոր դեղը, որ ձեզի պիտի դանիմ, ասավ Աստված. Քանի որ 4-րդ համարի մեջ այս սենտենսը, այս կրությունը շատ կսիրեմ, որ գսե այս համարը, քանզի դերը վաղը ձեր մեջ հրաշներ պիտի կործե, եւ նույնադեն գսե, որպեսի երթալու ճամփանի քիդնակ, քանի որ ասկե առաջ այս ճամփային անցած չեք, ասկե առաջ այս ճամփային անցած չեք, թուն եւ ես այս ճամփային 2022 ասկե առաջ չենք անցած, չենք գիտեր այս տարին մեզի համար ինչ ունի, բայց գիտեք, որ դերը գսե ես գիտեմ ծրակիրս քեզի համար, Երեմիայի մեջ գսե ես գիտեմ ծրակիրը քեզի համար, թուն իրեն պիտի վստահիս, ես իրեն պիտի վստահիմ, որովհետև դերը գիտե, դերը գիտեր ուր պիտի դանի իսրայելի ժողովրդին, բայց իրենց ասավ, որ իմ վրաս պիտի ըլլաք ձեր աչկերը. Երբ որ Հիսուսի կյանքի մեջ կգարթամ, այո, Ղուգասի մեջ, անչափ քեղեցիկ է եւ անչափ լեցուն է, մեկ բժշկություն են մյուսները գերթամ, մեկ մնավը կմտնե Հիսուս միս կողմ գանցնի եւ հրաշ կգործե նավում վրա, երբ որ միս կողմը գանցնի, իրեն կսպասե չար մարդ մը եւ անոր մեջ են չար ոգիները կհանե, երբ որ ետ կուկա հայրոս է գուկա եւ իրեն գսե, որ իմ աղջիկը Սիվան չէ, Հաջիս Եգուր եւ բժշկե, նույն ադեն ուրիշ կին մը գուկա եւ դերոջը կողանցքին կտպնա եւ կբժշկվի, զարմանալի օրեն սպաղված ժամանակ մանցուց Աստված
այս աշխարի վրա, երբ որ Հիսուս հոս էր, բայց այս համար ինձ շատ զարմանալի եղավ անգամ ևս, որովհետև ամեն անգամ որ շատ գսպավեր, գկաշվեր, թեբիլեր գերթար կամ հոս կսե, հինգերորդ գլուխ Ղուկասի մեջ 16-րդ համար, դերոջը զորությունը անիգա զանոնք բժշկելու հոն էր, բայց 16-րդ համարը ասի, որ զորությունով կկործեր դեր ամեն բան, որ ինքը գներ, 16-րդ համարը գսե, և ինք անաբատ դեղեր կկաշվեր, աղոտ կներ, և աղոտ կներ, մենք 21 օր, այո, եկեղեցիով եկերենք, որպեսի միասին աղոտ կներենք, բայց ամեն մեկս մեր դուներում մեջ, արդուները ժամը 6-ին, իրգուները 6-ին, այո, եկեղեցի պիտի երթանք, բոլորս միասին, ամեն իրգուն, 21 օր, միասին դերոջը պիտի դանենք, մեր նյութերը, մեր սրդին գոդրվածքները, մեր աղոտները, քանի որ ճիշտ հիմա երկու մարդ անց գիտեմ, որ բարեկամ է մեկադը մեզի Պասադենայի մեջ, և հիվանդանոցին մեջ կրեթե մահվան թուրը գերթա, և գաղոթենք իրեն համար բժշկություն, ուրիշ մեկն էլ աղոթ խնդրեց կանադայեն սիրելիի համար, որ նույնպես անալ իր կյանքին համար գպայքարի, դեն է, որ զորությունով բժշկեր ամեն դեղ որ գերթար, պատճիշ այդ համարեն մեկ համար առաջ կսե, որ գկաշվեր անաբատ տեղը, որպեսի աղոտ կներ, եթե Հիսուս պետք ուներ այդ աղոտքին, մենք անշուս պետք ունինք, որ կաշվինք մեզի համար անաբատ դեղերը մենք գնանք որոշել, այո թուն գամ ես գիտենք, որ ուր գնանք կաշվիլ, հերու մարդոցմե, հերու խոսակցություններ են, ես շատ կսիրեմ մարդոց հետ լալ, այո գադագով եղբայրս երբեմն գսես, Սամիկ եղբայրս թեր թուն կխոսիս ասմին, քանի որ միշտ կխոսիմ, միշտ մարդոց հետ կսիրեմ ժամանակ անցնել, բայց շատ անգամ դեր գուզե, որ ետ կաշվինք և իրեն հետ ժամանակ անցնենք, գսե հանդարտ կեցիր և ջանցիր, որ ես եմ Աստված, հանդարտ կեցիր և ջանցիր, որ ես եմ Աստված, երբ որ ճամփորդություններ գնեինք հորս հետ, շատ անգամ մեր սուտկեսները, այո մեր վալիզները կպատրաստեինք, գիտեինք, որ դեդիին հետ պիտի երթանք, գիտեինք, որ ժողովներու պիտի երթանք, բայց չէինք գիտեր, որ ինչ սպաղված օրեր պիտի անցնենք, բայց կվստահեինք դեդիին, որ մեզի ժողովներու պիտի տանի, մարդոց տուները պիտի երթանք, հոսոն պիտի ճաշենք, և ուր պիտի բարգինք, ամեն բան ինք կծրագրեր դերոջը առաջնորդությունով, մենք չէինք հոգներ անոր համար, դերը ծրագիր ունի մեզի համար այս տարվան համար, միայն աչքերնիս դերոջը վրա դարձնենք և սպասենք, որ մեզ ուր պիտի առաջնորդե ինքը, բայց պիտի քանք և այդ անաբատ դեղերը պիտի գտնենք, որպեսզի իրեն այդ ժամանակ անցնենք, որպեսզի լրության մեջ լսենք իր ձայնը, որ գսե հանդարտ կեցիր և ջանցիր, որ ես եմ Աստված, և երբ որ այս համարը միտքս եկավ 90-րդ Սամոս 12-րդ համարը մայրս մի քանի տարի առաջ ամեն մեկ քարտին մեջ կրեց ինքը և ամեն մեկուս տվավ այս իր զավակներուն թորնիկներուն այս համարը, որ գսե այնպես սորվեցուր մեզի մեր օրերը համրել, որպեսի սրդի իմաստություն ստանանք, դերն է որ գիտե մեր օրերը, դերն է որ գիտե մեր ամեն մեկ մազին համրանքը, և գսե մի վախնար, ես գիտեմ ծրագիրը, բայց մենք պետք ունենք քալու իրեն աղոտքով խնդրելու իր մեր իմաստություն, որ մեր օրերը համրել գիտնանք, և վստահինք իրեն, որ ինչ ծրագիր որ մեզի համար ունի իր յետևեն երթալով, գիտենք, որ մեզի համար միշտ բարի է իր ծրագիրը, գնանք վստահիլ դերոջը, քանի որ հավատարիմ Աստված է, ինքն է որ գսե եկեք ինձի, բոլոր հոգնած ու բեռնավորվածներ, և ես ձեզի պիտի հանգեցնեմ, այսօր վստահենք իրեն, այսօր վազենք իրեն, գտնենք մեր անգինները և գտնենք մեր ժամանակը օրվան մեջ, որ իրեն հետ ժամանակ անցնենք, ինչպես Հիսուս գերթար, և անաբատ դեղերը կփնտրեր, այո շատ անգամ գտաներ հետը Հովաննեսը, Հակոբոսը և Պետրոսը, բայց շատ անգամ նման առանցին հորը հետ, որտեղ ասավ, առանց հորը ես փամը չեմ մնել, ամեն բան ինչ որ հայրը ինձի գսե ես անիկա գնեմ, մենք էլ հետևինք իր
օրինագին եւ այսօր խնդրենք իր մեջ որ մեզի իմաստություն դա որ մեր օրերը համրել գիտնան եւ ամեն մեկ վարգյան իրեն վստահելով երթանք իր յետևեն դեր օրդնեցես այսօր